Տարեկան 5000-ից ավելի քաղաքացիական գործով անմարդկային ծանրաբեռնվածությամբ աշխատող դատավորին մեղադրում են 4 գործով վճիրը ուշացնելու համար։ Տարակուսած է դատավոր Զարուհին Աղշքարյանը։ Խոսքը Երևանի ընդհանուր իրավասության դատարանի դատավոր Աննա Փիլոսյանի լիազորությունները դադարեցնելու հիմքի մասին է։ Պետությունը ունի պոզիտիվ պարտականություն լուծի դատավորների ծանրաբեռնվածության հարցը։ Այդ պոզիտիվ պարտականությունը պետությունը պարտավոր է իրականացնել գործադիր և օրենսդիր մարմինների միջոցով։ Առնվազն 2 տարի շարունակ գոնե քաղ մասնագիտացմամբ դատավորները դիմել են բարձրագույն դատական խորհրդին, բացատրել են բոլոր հարթակներում հնարավոր, որ կոլապս է ստեղծվել։ Դատավորների ծանրաբեռնվածության հարցին փաստացի լուծում տալու փոխարեն որոշել են ծայրահեղ ուժի ենթարկել դատավորին։ Դատավորը չի կարա այդ ծանրաբեռնվածության դեպքում ուշացումներ չունենա, դատավորը չի կարա այդ ծանրաբեռնվածության դեպքում իրականում լիարժեք արդարադատություն իրականացնի։ Փաստաբանը համոզված է, հարցը նույնիսկ ուշացումը չէ, սա միանշանակ քաղաքական հետապնդում է։ Պաշտոնան կարված դատավոր Աննա Փիլոսյանի ամուսինը իրավապաշտպան Արցախի Հանրապետության մարդու իրավունքների նախկին պաշտպան Ռուբեն Մելիքյանն է։ ԲԴԽ-ն 1 տարում մի քանի նման փորձ է արել Աննա Փիլոսյանին ճնշելով ազդել նրա ընտանիքի անդամի վրա։ Ռուբեն Մելիքյանը կնոջը թիրախավորել է, որ ակել է ծայրահեղ ամբարով արմունք իրեն հարվածելու նպատակով։ Փաստաբան Հարությունյանն ասում է, սա նախադեպ է, պարզ է, որ նույն մեղադրանքը կարող են ներկայացնել մյուս բոլոր դատավորներին ևս։ Ժողովրդավարության բաստիոն կոչվածը գնալով արդեն դառնում է որպես բեռնապետության զնդան, և այդ բոլոր կառույցները, և ԲԴԽ-ն, և մարդու իրավունքների պաշտպանը, և նմանատիպ կառույցները արդեն դառնում են կցորդներ։ Կցորդներ մեկ անձի, որը փորձում է ողջ իշխանությունը կենտրոնացնել իր ձեռքում, սա մեսիջ էր բոլոր դատավորների, որ տեսեք, խելոք մնացեք, գլուխներդ կախ աշխատեք, արեք այն, ինչ որ մենք ենք ձեզ ասում։ Փիլոսյանին կարգապահական պատասխանատվության ենթարկելու միջնորդությունը ներկայացրել էր այժմ ԲԴԽ նախագահ Կարեն Անդրեասյանի նախկին տեղակալ արդարադատության նախարար Գրիգոր Մինասյանը։ Վարույթի հարուցման առիթը մի քանի լրատվամիջոցների հրապարակումներ են։ Ես Facebook-ում գրառում եմ կատարել, որ դատավոր Փիլոսյանը 2 տարի է չի տրամադրում դատական ակտը, իսկ այդ ընթացքում պատասխանողը հասցրել է սնանք ճանաչվել։ Իրավաբանկետ.net կայքը պարզապես տարածել է իմ գրառումը, հենց դա է դատավորի հանդեպ վարույթ հարուցելու առիթ է դարձել։ Ես չեմ դիմել ոչ արդարադատության նախարարություն, ոչ էլ դատավորների ընդհանուր ժողովի էթիկայի և կարգապահական հարցերի հանձնաժողով։ Աննա Փիլոսյանը Facebook-յան գրառմամբ շնորհակալություն է հայտնել ԲԴԽ նախագահին ու անդամներին, թեկուզ ծայրահեղ անարդար ձևով իրեն ընտանիքին ու երեխաներին վերադարձնելու համար։ Հավելել, հեռանում է այնպես, ինչպես եկել է, խիղճ մաքուր և ճակատը պարզ։ Մեղրի Ղուկասյան, Սերոբ Չերչիկյան, Երկիրն Այսօր։